Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 9 Այսօր սովորելու ենք սետարը Un abricot Un cartable Un cart Եթե ուշադրություն դարձրեցիք, այս դեպքում սեն կարդում ենք կ Եթե հիշում ենք նախորդ դասերից Ստարը է և ի տարերից առաջ կարդում ենք Ս, մնացած դեպքերում կարդում ենք Կ. Կա, կո, կու, խա, խո, խու, սե, սե, սի, կլա, կլո, կլու. Ին կաղթ, կարտես, ըն կաղթաբլը, դպրոցական պայուսակ. Ին կլաս, դասարան, ին էկոլ, դպրոց. Ըն աբրիկո, ծիրան, Նիկոլա, Սեսիլ, Լյուսի, Մերսի. Սետյուն կլաս, սա դասարան է, սե լա կլաս դ Նիկոլա, սա Նիկոլայի դասարանն է. Նիկոլա ֆերմ լա պորտ դ լա կլաս, Նիկոլան փակում է դասարանի դուռը. Սետյուն էկոլ, սա դպրոց է, սե լեկոլ դ մարկ. Սա մարկի դպրոցն է։ Ստն կաղտաբլը, սա դպրոցական պայուսակ է։ Սելը կաղտաբլը դիղեն, սա իրենի պայուսակն է։ Մարկ դեսին յուն կաղտ է ըն կաղտաբլը, մարկը նկարում է մի քարտեզ և մի պայուսակ։ Սեսիլ դեսին յուն տաբլը է ըն լի, Սեսիլը նկարում է մի սեղան և մի մահճակալ։ Իրեն ա ըն ֆրեր Իրենը եղբայր ունի, սե Նիկոլա, սա Նիկոլան է, Նիկոլա ապողտ յուն ռոզ, Նիկոլան բերում է մի վարդ, Իլդոնը լա ռոզ, ա իրեն, նա տալիս է վարդը իրենին, իրեն դի, մերսի Նիկոլա, իրենն ասում է, շնորակալություն Նիկոլա, կրկնակի բաղաձայններով բառեր ենք անցնելու, սովորելու ենք, Հենց առաջին վարժության մեջ մեզ առաջարկում է միացնել սայլակի երկու մասերը և ասել, թե ինչ կա սայլակի մեջ։ Յուն տաս բաժակ, յուն պոմ խնձոր, յուն բալ գնդակ, յուն լետխը նամակ, ըն բյուֆե պահարան։ Վարժություն երկուս Թրադուի օն ֆրանսե Թարգմանեք ֆրանսերեն։ Սա քարտեզ է։ Սետյուն կյաղթ։ Սա մարկի քարտեզն է։ Սե լա կյաղթ դ մարկ։ Սա պայուսակ է։ Սետն կաղտաբլը։ Սա Նիկոլայի պայուսակն է։ Սե լը կաղտաբլը դ Նիկոլա։ Վարժություն 3. Էկրի էս ու սե։ Գրիր էս կամ սե։ Ըն վազ, էս, յուն սղիզ, առաջին դեպքում սե, երկրորդում էս, յուն վեստ, էս, մերսի, սե, մարկ, սե, յուն կլաս, սե, ըն աբրիկո, սե, ըն կաղտաբլը, սե, Նիկոլա, դարձյալ սե. Վարժություն 4. Խոսիր նկարի մասին, անվանիր առարկաները։ Դի թխուվ, գտիր, ասա և գտիր։ Երեք բար, որոնց մեջ էս տարը արտասանվում է զ։ Ըն վազ, յուն ղոզ, յուն սղիզ։ Բե տարբերակը, ո տարով վերջացող բարեր։ Յուն տաս, ըն տաբլը, յուն ֆնետխը։ Բարեր, որոնցում կան երկու էս, երկու էվ, երկու տե և երկու եմ։ Յուն տաս, ըն բյուֆե, յուն պոմ, յուն լետխը։ Բարեր, որոնց վերջում գրվում են էս կամ տե տառերը։ Ըն լի վերջանում է տեյով, ըն տապի վերջանում է էսով։